Ես կաթողիկոսի հարցը լուծված պիտի լիներ։ Ինչպես։ Հա, ես ասել եմ։ Ես որ հիմա անցել է ժամանակը, չէ, ես լինեմ մի գիշերում դրանց հավաքել պրծել էի, վայ։ Այնքան եթե ասում եք գործակալ է, էս է, հապա ոնց ինչ եղել որ։ Դուք Ռիշելյեին չգիտեմ, ես էլ չգիտեմ, չենք ճանաչում։ Այն Ֆրանսիան, որ ստեղծեց կարդինալ Ռիշելյեն, որը Հռոմի պապի կարդինալն էր, դե ժամանակ հռոմեական կայսրությունն էր։ Ինչ արեց։ Վերցրեց բանին Հռոմի պապին գցեց, կներեք։ Ստեղծեց Ֆրանսիա եւ գիտեք քանի եպիսկոպոսի եւ նաև կրոնվելի ժամանակ գլուխ է թռել։ Հիմա ինչ պիտի անի մեր կառավարությունը, եթե վերադառնանք Հայաստան։ Քրեական օրենսգիրք գործի է դնում, եթե այդ մեղադրանքների մասին խոսակցությունը ճիշտ է, դե հո հենց այնպես չի խոսում։ Դրանք բոլոր քրեական բանի հետ գործ ունեն օրենսգիրք, ինչի մասն է խոսքը։ Եվ մեր ժողովուրդը շատ հաճույքով դա կընդունի։